Շրջակա միջավայրի նախարարության հիդրոթերապևտաբանության և մոնիթորինգի կենտրոն ՊՈԱԿ-ից տեղեկացնում են, որ հունվար ամսի առաջին տասնօրյակում հանրապետությունում գրանցվել է բավականին բարձր ջերմային ֆոն։ Օդի ջերմաստիճանը նորմալից բարձր 10-ից 12 աստիճանով։ Ըստ կենտրոնի կանխատեսումների հունվարին տեղումները սպասվում են նորմալի սահմաններում, իսկ այս պահի դերությամբ տեղումների քանակը գնահատում են բավարար։ Նույնիսկ այն շրջանները, որ պետք է ծնակուտակում լիներ, ջուն չի գալիս, գալիս է անձրևի տեսքով, 10-ից 12 աշյանով ջերմաստիճան նորմալից բարձր է քանի օրերին, բացական անդրադառնում ծնակուտակման տեսակետից, որովհետև հիմա ջրամբարների ջրալսվածում տեղումներով չի լսվում, ինքը պետք է կարանային սեզոնին ծնհավքի ջրերից լսվի և ջան պաշարներ են պետք, բայց նշեմ, որ վերջին 3-4 տարիների համեմատ այս տարի ծնածածկույթը ամենաբարձր ցուցանիշն է։ Արագած բարձր լեռնային կայանում մենք այս պահին ունենք 76 սանտիմետր ծնածածկույթը։ Ի հավելում են Լևոն Ազիզյանն ասաց, որ առաջիկա օրերին սպասվում են տեղումներ և զգալի ձնակուտակում կլինի լեռնային շրջաններում։ Լևոն Ազիզյանը մեզ հետ զրույցում տեղեկացրեց, որ իրենց կենտրոնը մոնիթորինգ է իրականացնում 5 խոշոր ջրամբարներում։ Եվ հունվարի 10-ի դրության ջրամբարների ջրալսվածությունը գումարային առումով 5 ջրամբարներում 243.4 միլիոն է, ինչը 36.3 միլիոնով ավելի է, քան անցյալ տարի նույն օրը, և հիմնական տարբերությունը Ախոյանի ջրամբարում է 36 միլիոնը, մնացած ջրամբարներում ջրալսվածությունը գրեթե նույն պատկերն է 2023 թվականին։ Սևանի մակարդակի հետ կապված նշեմ, որ այսօրվա դրությամբ լճի մակարդակը 1915 մետր է, 12 սանտիմետրով ցածր։ Հիշեցնենք, որ կառավարության 2021-26 թվականների ծրագրում նախատեսված է շուրջ 15 նոր ջրամբարների կառուցում, որոնցից մի մասի նախագծային աշխատանքներն արդեն սկսվել են, մյուս մասը ուսումնասիրության փուլում են։ Պլանավորված է այս տարվա ամռանն արդեն Վեդու ջրամբարից ջուր բաց թողնել, իսկ Կապսի ջրամբարի կառուցման աշխատանքների մեկնարկը տրվել է նախորդ տարվա հունիսին, և նախատեսված է ջրամբարի կառուցումն ավարտել 34 ամսում։